Մայիսի 12-ին Սյունիքի մարզի Կապան քաղաքում Խաղ բարեգործական հասարակական կազմակերպության կողմից եւ Հայաստանի Հանրապետության նախագահի Բարձր հովանու կազմակերպեց «Մենք ենք մեր մարզերը» Հանրապետության համայնքային թատրոնների առաջին փառատոնը։ Փառատոնին մասնակցում էին հայաստանյան մարզային թատրոնները։ Ընդունելությունը Կապանում ջերմ էր ու հաճելի։ Հաջորդ օրը առավոտյան մասնակիցները այցելեցին Գարեգին Ներդեհի Շիրիմին, իրենց հարգանքի տուրքը մատուցելով հայ ազգի արժանավոր հերոսին։ Արմավիտի թատերախումբը Կապանի հանդիսատեսի դատին ներկայացրեց երկու ներկայացում՝ Ալեքսանդր Վանտի լրիվ պատմություն մետրամպաժի հետ պիեսը և Պարուր Սևակի բանաստեղծությունների մոտիվներով գրված «Նորից չեն սիրում, սիրում են կրկին» ներկայացումը Վաղինակ Սարգսյանի ուշակման, որը և ներկայացրեց նաև Քաջարան քաղաքում։ Ձեր կամ
Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես սիրելիս, որ քեզ սիրել եւ հոգնել եմ։ Ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը տվել, հավատացել, հավատացրել, թե իմ առաջ դուրս բացել։ Չտեսնված, չեղած մի դուր, սակայն ինչ եմ ես ստացել այդ ամենի դրի դուր։ Անկեղծ ասած, ոչինչ չկար եւ ոչ էլ կա։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար։ Ուր ես ասա դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն, ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Եթե աշխարհի ճանապարհները լինեին միայն մի անկողմանի, լավ գալու համար եւ ոչ գնալու։ Բարով ես եկել, գալուստդ բարի, բարի վերադարձ։
Մեր թատերախմբին եւս մեկ հաջելի հանդիպում էր սպասվում Կապանի զորամասերից մեկում, ուր դեռևս երկու շաբաթ առաջ զինվորական ծառայության էր անցել մեր թատերախմբի անդամ Սարգիս Բաբախանյանը։ Փառատոնի վերջում այցելեցինք նաև Վահանավանք, որը եղել էր Սյունյաց աշխարհի հռչակ վայելող հոգևոր կենտրոններից և կրթամշակութային օջախներից մեկը։ Եզրափակվեց, մենք ենք մեր մարզերը Հանրապետության համայնքային թատրոնների առաջին փառատոնը։ Սիրելի բարեկամներ, չխախտելով ամենօրյա մեր ողջունի արտելավանդ դարձած ձևը, ինչպես մենք ամեն երեկո լսում եք մեր պարոն Գարնիկ Սերյանից, ուրեմն բարի երեկո Հայաստան, բարի երեկո Կապան։ Այսօր արդեն կարելի ասել շնորհակալություն Հայաստան, շնորհակալություն Կապան, շնորհակալություն փառատոնի բոլոր կազմակերպիչներին և աջակցողներին, և անպայման շնորհակալություն ձեզ, սիրելի հանդիսատես, ձեր ջերմ կապարությունների համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի կապանցիներ։ Այն բնակավայրը, որը թատրոն չունի, ես պիտի անկեղծ ասեմ, քարանձավ բնակ մարդկանց է նման։ Ուրեմն շնորհակալություն ձեր թատրոնին, թատրոնի տնօրեն պարոն Արզումանյանին, այսպիսի բարձր մակարդակով թատերասեր հասարակություն դաստիարակելու համար, խոնարհաբար շնորհակալություն ձեզ։ Լավ եմ աղբյուր ջան։ Գերազանց, բայց հապում եմ էլի, լավ չեմ։ Մի քիչ տխուր, որ բաժանվում ենք, մի քիչ էլ ուրախ, որ այսքան ընկերներ ունենք։ Ես ձեզ սիրեցի առաջին իսկ հայաց, հասկանում եմ։ Ինչպես եք ձեզ գուտ։ Այ, վայ, ճիշտ է, տխուր եմ, որ Գյոզալ Կապանը թողինք հետ եկանք, բայց դե լավ եմ, շատ լավ եմ։ Դուք ո՞նց եք։ Իսկ դուք։ Չեմ կարող խոսեմ։ Այ, վայ, արտակ չէ, արտակ։ Շատ լավ էր, ընտիրեր, այսպես ընկերուի եմ ճարել։